Հունվարի 14-ին Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման խնդրի առնչությամբ հայտարարել էր, որ հայկական կողմը նոր առաջարկներ է ներկայացրել, որոնք արդեն փոխանցվել են Ադրբեջանին։ Ինչ առաջարկների մասին է խոսքը։ Ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի ժամանակ մանրամասներ ներկայացրեց արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Այո, հայկական կողմը սահմանագոտում, Հայաստան-Ադրբեջան սահմանագոտում իրավիճակի դեսկալացիային, լարվածության նվազման, անվտանգության և կայունության մակարդակի բարձրացման ուղղված մի շարք միջոցառումների փաթեթ է նախապատրաստել և փոխանցել ինչպես ռուսական կողմին, այնպես էլ ռուսական կողմի միջնորդավորված կերպով նաև Ադրբեջանին և մյուս գործընկերներին, և այժմ սպասում ենք արձագանքի։ Բնականաբար դետալները, մանրամասները չեմ կարող հրապարակել և իմաստ էլ չունի իրականում, կարող եմ ասել միայն, որ դրանք բխում են կառավարության և վարչապետի կողմից նախապես և մշտապես բարձրաձայնված զորքերի հայելային հետքաշման և հավելյալ անվտանգության մեխանիզմների ստեղծման։ Միջազգային հանրությունը բոլորովին համաձայն չէ պաշտոնական Բաքվի այն պնդման հետ, թե Ղարաբաղյան հիմնախնդիր այլևս գոյություն չունի։ Այս ուղղությամբ Ադրբեջանը զուր ջանքեր է գործադրում, հայտարարեց Միրզոյանը, անդրադառնալով արդեն Ալիևի այն սպառնալիքներին, որ Ադրբեջանը ամեն կերպ փորձելու է ճնշել Ղարաբաղյան հիմնախնդրով զբաղվելու ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների փորձերը։ Այս մեկ տարվա ընթացքում մենք տեսել ենք, որ աշխարհը բոլորովին դրա հետ համաձայն չի և իրականությունն էլ այդպիսին չի։ Հերթական ապացույցը կարող եք գտնել անցած դեկտեմբերին Ստոկհոլմում տեղի ունեցած ԵԱՀԿ նախարարական ամենամյա համաժողովում բազմաթիվ երկրների կողմից հնչեցված կարծեմ հրապարակել է արտաքին գործերի նախարարությունը հնչեցված դիրքորոշումներին, որ կա Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր և այն պետք է լուծում ստանա ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատով։ Սա միակ ձևաչափն է, որը ունի միջազգային ճանաչված մանդատ, այն է, ես չեմ դադարի, չեմ հոգնի կրկնել, այն է գտնել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորում։ Այս համատեքստում արտգործնախարարը նաև տեղեկացրեց, շուտով նախատեսված է Մինսկի խմբի համանախագահների տարածաշրջանային այց, իսկ Ադրբեջանի իր պաշտոնակցի հետ առաջիկա հանդիպման վերաբերյալ պայմանավորվածություններ դեռևս չկան։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արեքնաս Մանուկյանին էլ հետաքրքրում էր, թե երբ է պաշտոնը թողնելու էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, որը խոստացել էր երկնիշ տնտեսական աճ չապահովելու դեպքում հրաժարական տալ։ Քերոբյանի փոխարեն ամբյոնին մոտեցավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Քերոբյանին ես եմ արգելել հրաժարական տալ և ես կորոշեմ յուրաքանչյուր նախարար և կառավարության անգամ ինչքան կաշխատի և ինչքան չի աշխատի։ Իսկ Գեղամ Մանուկյանն էլ անհանգստացած էր այն հարցով, թե ում որոշմամբ է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման շուրջ տարվող բանակցություններում Հայաստանի բանագնաց նշանակվել Ռուբեն Ռուբինյանը։ Ռուբեն Ռուբինյանին այդ կարգավիճակով օժտելու որոշումը ես եմ կայացրել եմ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Ռուբեն Ռուբինյանը հաշվետու է ինձ, Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդին և նաև մեծ հաշվով Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Ուրեմն անկախ նրանից, ով կբանակցի, ով կլինի բանակցողի կարգավիճակում, պարզապես պրոցեսի ամբողջ պատասխանատվությունը կրում եմ անձամբ ես։ Իսկ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն էլ իր հերթին անդրադարձավ ռուսական կողմի հետ գազի գնի շուրջ տարվող բանակցություններին ու դրա սակագնի թանկացման հնարավորությանը, այս համատեքստում հույս հայտնելով, որ սոցիալապես անապահով խավի համար այն չի բարձրանա։ Գազպրոմ Արմենիան հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին հայտ է ներկայացրել գազի սակագնի բարձրացման վերաբերյալ։ Փոխվարչապետի խոսքով, սակայն, դոգմատիկ չէ, որ հանձնաժողովի կողմից առաջարկը ընդունվելու է այն ձևով, որով ներկայացվել է։ Ես հակված եմ կարծելու, որ քննարկումներից հետո անապահով խավի համար գազի սակագինը չի փոխվի, քանզի այդ հնարավորությունը կա, հայտարարեց Գրիգորյանը։ Ձյանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։